Ողջույն բոլորիդ, հուսով եմ բոլորդ լավ եք, մենք սկսում ենք նոր վլոգ, ձեզ բոլորիդ մաղթեմ բարի դիտում, իսկ մենք շարժվենք առաջ։ Հիմա այստեղ ինչ եմ անում, գնացի պատվերները բերեցի Ազոնից, հիմա ուզում եմ հասկանամ, M-ը իմ հագով կլինի թե չէ, իմ ռազմերը S-ն է, այստեղ ամուսինս է պատվիրել, մեկ անգամվա օգտագործման ռեզինե ձեռնոցները, հիմա ուզում եմ հասկանամ իմ հագով կլինի թե չէ, բայց ոնց տեսնում եք, մի փոքր մեծ է, քանի որ իմ ռազմերը S-ն է, իսկ ես M-ն ա պատվիրել։ Բայց ես օրվա մեջ գործ անելուց կաշխատեմ ձեռնոցներով ու կհասկանամ ինձ հարմար ա թե չէ։ Ու այնտեղ ձեռք հետ էլ ինձ նաև պատվիրեցի իմ լաքահանիչը, որ օգտագործում եմ և սպասքի, և հագուստի, ավելի շատ սպասքին եմ երևի շատ օգտագործում։ Իմը վերջացել էր, երևի մոտավորապես 1 տարի օգտագործեցի, նույն գրամով պատվիրեցի, 850 գրամ, այնտեղ տարբեր գրամներով կային, ավելի ցածր կա, նույնիսկ 1 կիլոգրամ, եթե ճիշտ եմ հիշում։ Ասկով նորից նույնից պատվիրեցի, նույն գրամով, հիմա այստեղ միասին փորձարկենք։ Ընդամենը վայրկյանների ընթացքում միանգամից հանում ա, բայց հագուստինը երևի մոտավորապես 5-10 րոպե թողնում եմ ջրի մեջ, նոր հետո հանում հագուստը լվանում եմ, բայց սպասքինը միանգամից այն որ հենց եռացրած ջուրը ավելացնում եմ, մի քանի վայրկյանից արդեն կարող ենք իրեն հանել։ Ի դեպ ասեմ, երբ որ պատվիրեցի, վերջացրեցի, նկատեցի, որ այնտեղ կա նաև միանգամից հեղուկ տարբերակը, որ կլինի լցնել մեքենայի մեջ ու հենց այնտեղ արդեն ինչքան պիտնոներ կա, միանգամից կհանի։ Հետագայում կլինի նաև այդ տարբերակը պատվիրել։ Ես աղջիկս գնում ենք տուն, Հուսեյնը դպրոցից վեկանեցի, մի փոքր դժգոհ ա։ Իմ աղջիկը չհասցրեց ընկերուհու հետ խաղա, ես շուտ եկա իր հետևից, առհասարակ սպասում եմ, ինքը զանգում ա, նոր տնից դուրս եմ գալ, քանի որ 5-6 րոպեվա ճանապարհ ա։ Հա, ու իր ընկերուհու պապան էլ էր շուտ եկել, այդպես չհասցրեցին երկուսով խաղալ, միշտ այդպես ա, զանգում ա, ասում ա հեռախոսը դե միշտ արդեն տալիս եմ, իր մոտ ա, թույլ են տալիս հեռախոս տանել։ Ու այդպես զանգում, ասում ա, նոր ես ասում ա, կթողնես 5-10 րոպե խաղանք, նոր ասում եմ լավ։ Ասենք ես մեքենան են ասել։ Ու ես ասում դե լավ, դե դուք խաղացեք մինչև ես տանից դուրս գամ, ու ես անգամ, քանի որ տանը այդքան էլ անելու բան չունեի, տանից շուտ դուրս եկա, մոտավորապես երևի մի 5-10 րոպե առաջ շուտ դուրս եկա ու դպրոցում սպասում էի, հա։ В какой мы магазин зайдем? Красный Վերին։ Այսօր մի հատ խանութ մտնենք, նոր ու այդպես եկա, սպասեցի, զանգը տվեց, իրեն եկալեցինք ու միանգամից եկանք, չհասցրեց խաղա, երկուսով էլ դժգոհ էին։ Դպրոցի բակում խաղում էին, այսօր չհասցրին։ Մտնենք մի հատ խանութ, նոր գնանք տուն, էներգետիկ պետք է գնենք։ Լուսիան խանութում կորոշի արդեն ինչ ա ուզում, ասում է, կարող եմ ես էլ ինձ ինչ-որ մի բան ընտրեմ։ Ասեցի, հա, տեսնենք ինչ կընտրի։ Մինչև հեսա խանութ մտել եմ, մի հատ տեսնենք, տեսնենք որ քուրի ծառը ինչ վիճակում ա, ցոգոլ կա։ Այ անցենք։ Միանգամից սա հորքուրի ծառի մոտն ենք հասնում, տեսնենք։ Դու սպաս տենամ կա։ Շուտվանից այս կողմով։ Փոքր ա դե։ Փորձես։ Հա։ Ուրա, երեկ տեսանք, հորքուրը գործ էր անում հողամասում։ Էս երեխեքը հեսա մեզ տեսան, իրանք էլ են հեսա գալու խաղեն, չգիտեն, որ մենք ծանոթ ենք, մեզ թույլ կանանք տանք տենց բան։ Գնանք։ Չէ։ Ծիրանի ծառ էլ ունի հորքուրը։ Մեծ ծիրանը։ Ափսոս է ծիրանը, թող լավ մեծանա, նոր կխաղանք։ Հերիք ա ջուրը քեզի։ Մենք եկանք, մենք եկանք տուն։ Լուսնեն ճանապարհին որոշեց, որ պետք է մի հատ ինչ-որ մի բան վեկալի։ Ասեցի, մի հատ ինչ-որ մի բան ես վեկալել, ինչ-որ ուզես, էսպես է մամ ասում ա, էս կրուտոյ ասում ա, բան ա, ներկ ա, հա։ Դե, ինչ-որ էսի կբացեմ, կտնենք, ես չգիտեմ, ինքը այնքան վիդեոներ ա նայել, որ միանգամից տեսավ ու հասկացավ ինչ եմ ասում, ինչ ա էսի իրանց ներկայացնում։ Ասեցի, լավ, դե մի հատ բանն ենք վեկալել ու վերջ, ու պապա էներգետիկն է վեկալենք, դες գնք, спасибо, мама, спасибо, բայց դե որ հետո սենց քայլելով գնաց պաղպաղակի մոտ, ասեց, լավ, արի մի քանի դե պաղպաղակ վեկալենք, վերջ վերջս պաղպաղակի սեզոնը բացվել ա, Արդեն հասցրեց ուտի։ Ու ինքը իրան միշտ ամենը ինչ-որ յուրահատուկ պաղպաղակներ ան։ Իր ճաշակը, իր ու իր պապայի ճաշակը սենց համընկնում են, Միրուկայի պաղպաղակն է ընտրեմ։ Այստեղ բայց եղբայրների համար էլ է ինչ-որ մի բան։ Էս ասիր Մատկին, էս Մատկի համար ա ընտրել։ Это специально с рожком. Բլոնդի։ Մատկի համար ա ընտրել։ Ինչ եկավ, էս մուգքային, էս երևի սառույց որ լինում ա, դրանից է, էս պաղպաղակներից ա սարքել։ Չէ՞։ Это тоже моя. Ինձ եմ մտածում։ Բարև քեզ։ Մի քանի հատ սենց պլոմբեր եկալեցինք, այնտեղ էլ ինչ կա։ Այս տեսակի պլոմբեր։ Можно уже открыть? Բաց, բաց, տենենք։ Смотрите, короче, это Ջուրս եղած, ես պետք է գնամ խմոր անեմ, լավ, ես մի հատ տենամ լուսեն ինչա ու գնամ խմոր անեմ, մարդ ինձանից, Արամ, այսինքն, Արամ ինձանից բուրգեր ա ուզել։ Սառնարանից միսը արդեն հանել եմ։ Достать эту. Ինչքան է, 140, Ой, 145, 145 ռուբլի։ 139. Հա? Ես 145 եմ հիշում։ Ահա, եթե ինքն Вот, надо, походу, мочить, что ли. Կարող ես դե կարդաս նոր իմանաս ինչ պետք է անես։ Да ничего. Дай, дай, дай. Հեսա նայ, ստե Подожди, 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 дай я попробую. Дай попробую. Ու ինչ։ Ну вот, смотри. Ինքը մի հատ գույն է։ Да подожди. Нет. Ինչ։ Вот, смотри. Тут надо Ստեղ так, ասում եմ, подожди. լուսնի, արի կարդանք էլի։ Берем этот. Նաբոր, եսի պետք է բացես, ինչ-որ մի բան լցնես, Լուսինե։ А, дай. Вот. Давай я закрою. А как закрыть? Вот так? Հա։ Դες քեզ ոնց որ այդքան ինտերեսնի չէր, խաբեցի։ Պետք է անեմ, որ ինքս իմ։ Հա։ Ա։ Բայց սիրուն ա։ Հասկացա, հասկացա ինչ եմ ասում, որտեղ տեսեք ինչքան հաստ ա, նայեք, այսինքն ինչքան չկա ստեղ մեջն ա, դու սենց սովորական ուղղակի ջրով անում ես, բաց սենց անենք, որ երևանենք, ինքը, Ստեղ ինչ ունենք, հիմա ստեղ պետք է կանաչ լինի։ Бегемотик. Բեգեմոտիկ ա։ Էս մեկը ես ու դու անենք, այդտեղ քանի հատ նկար ա, որ ապերն էլ անեն։ Так оно потом засохнет, и можно еще раз. Հա։ Հեսա կդնենք։ Ну вот, смотри. Ինձ հենց այդ հարցն է, ճիշտն ասած, հետաքրքրում, որ ինքը մեկ Вот, անգամվա նկարելի է, բայց Լուսեն ասում է, Да и высохнуть, и раскрашивай снова. Ցանկացած բան կարդալ ա պետք, որ Вот, тут уже чуть-чуть высохло. Հա, ուրեմն արժի։ Ես մտածում եմ, երևի հենց մեկ անգամ իրան օգտագործել ես և վերջ։ Ես Մարկին հետաքրքիր կլինի, չէ՞։ Որովհետև պետք չի ինչ-որ մտածես, գույնը չխառնես, ուղղակի սենց ջրով անում ես, ինքը նկարը ամբողջությամբ արդեն բաց է։ Հետաքրքիր է։ Այ, այն մանկապարտեզների համար ծնունդին, երբ որ հյուրասիրություն, բայց ինչ-որ մի հատ նվեր են գնում, այնք հետաքրքիր նվեր են երեխաների համար։ Դե, Բայց մենք չունենք արդեն առիթ։ Մարկին տարել ենք, Արամին Ժիրաֆիկ։ տարել ենք։ Жирафулька. Բայց հետաքրքիր միտք է։ Անենք, քանի հատ նկար ա, լավ հաշվենք, մեկ, երկուս, այստեղ փիղ ունենք, երեք, չորս, հատ, չորս հատ։ Ոսկով շատ հետաքրքիր է, այս պաղպաղակները տանեմ, դնեմ սառնարանում։ Это, ну, должно быстро, походу, Գնամ высыхать. խմորս անեմ, բուրգեր պետք է սարքեմ։ Должно быть так, короче. Միսը դեռ պետք է աղամ, սառնարանից հանել եմ, Давайте այսինքն жирафик սառցակից հանել եմ։ Давайте. Գնամ Давайте միսն աղամ, выбираем խմորս անեմ։ Давайте серый. Ой, нет, я не угадала. Так, зеленый угадали. Նրանք տանեմ տեղավորեմ, գնամ խմորս անեմ։ Մինչև ես այս դա ինչ նայեմ, Լուսնեի հետ դասեր անենք, Լուսնեի, քեզ ինչ դասեր են տվել։ Չէ, երկու հատ մառոժնիկ քեզ քիչ էր, էլի ես ուզում։ Да. Լուսինեի հետ դասերն էլ անենք։ Քիչ մնաց Լուսինե, ես մեկ շաբաթ էլ կգնան և վերջ։ Դպրոցը կավարտեն։ Վերջ ես գնացի խմորս անեմ, հետո կմիանանք։ Լուսին շուտ արա գնա փոխվի, արի դու դասանելու։ Գնացինք։ Հացը արդեն դրեցի ջեռուցի մեջ, մինչև թխվի ես սրանք էլ արդեն կանեմ, կտապակենք։ Ինչ եմ արել, քանի որ շատ է, երկու մասի բաժանեցի։ Այստեղ միայն, ինչպես տեսաք, ընդհանուր համեմունքներ ավելացրեցի, բնականաբար և աղ, և սոխ աղացի։ Այստեղ էլ ոչ մի բան չեմ ավելացնի, ուղղակի այսպես սովորական կտապակենք երկու կողմից բուրգերի համար, իսկ էս ուղղակի կոտլետներ կանենք։ Ես կոտլետների մեջ այս վերջին շրջանում ավելացնում եմ նաև գազար, կանաչիներ, մի քանի, տեսեք, այսպես խառը կանաչիներ, և վերջ, էս ուղղակի սովորական կոտլետներ կանենք։ Հիմա սա էլ լավ խառնեմ, երկուսն էլ միաժամանակ հեսա կդնեմ, թող տապակվեն, մինչև այդ ամեն ինչ անենք, արդեն տղերքիս տուն բերելու ժամանակը կլինի։ Հիմա սա էլ տեղավորեմ և վերջ։ Ի դեպ, ասեմ, շատ անհարմար էր աշխատել այս ձեռնոցներով, քանի որ մեկ ռազմեր մեծ էր, դժվար էր։ Ավել լավ էր առանց ձեռնոցների, քան ձեռնոցներով, որովհետև շատ անընդհատ ես իրեն դզում էի, նորից ձեռքից անընդհատ դուրս էր գալի, քանի որ մեկ ռազմեր մեծ էր։ Այն որ էս արդեն ամբողջությամբ ամուսնուս իրեն կտանք, քանի որ անհարմար է աշխատելը այս ձեռնոցներով։ Տարբեր չափսեր եմ արել, քանի որ երեխաների համար փոքր եմ սարքելու, փոքրիկ ձեռ, դրա համար ասեմ տարբեր չափսեր, սա տեսեմ տեղ բացեմ ու տեղավորեմ։ Տեղավորեցինք։ Նոր ինչ էր երգում։ Մարկ, ինչ էր երգում։ Դե հագի, հագի գնացի։ Այ Սիգմա բոյ։ Օգնեմ, թե դու կհագնես մենակով։ Արի մաման օգնի։ Ամեն օր նույն պատմությունը։ Մի հատ պետք է այս բոլորից օգտվի, չնայած որ դուրս արդեն հանում են, եղանակները լավ է, ամեն օր դուրս հանում են, ամեն օր դուրս են հանում ու խաղում են երեխեքը։ Գնում եմ, հաջող։ Դե արի։ Արի, դե գնացի ես, всё, пока։ Հաջող։ Դե արի։ Չես հավատում։ Լավ։ Մի հավատա։ Արի դե։ Կամաց, կամաց, կամաց։ Մի վազի։ Մի վազի։ Վերջ, սա էլ մեր, ոնց որ ասում են, домашний բուրգերը։ Մեր տնական բուրգերը, վերջ գնամ։ Բոլորին արդեն տվել եմ անկեղծ ասած, ես ամենավերջում եմ ուտում, երեխեք ուտում, վերջացնում եմ, նոր ես հիմա գնամ, ուղղակի վայելեմ, էս ինձ նույնիսկ շատ անկեղծ ասած կոտլետից չեմ փորձելու, ես էս հազիվ ուտեմ, վերջացնեմ, կոտլետ նույնիսկ ինձ չեմ դրել, ոսկով գնամ, հանգիստ նստեմ ու հաց ուտեմ, ես միշտ այդպես եմ անում, ես սպասում եմ իրենք հաց ուտում, վերջացնում, նոր հետո հանգիստ նստում եմ հաց ուտեմ, ոսկով գնացի ես։ Մարկ, ստացվում է։ Я хочу кушать. Չկա՞ մեջը ջուր։ Нет. Դու մամա ստուգի։ Ստուգի, նայ։ Он рисует теперь водички. Рисует, լտենա։ Հա, դե արա։ Հինը կա։ Չէ, կա մեջը ջուր, արա դե։ Мы будем вот так вот ротик. Мама делает ротик. Ռոտիկ ես անում։ Он что? Ротиком? Չէ։ Ջուրը ոնց որ մեջը քիչ ա, Մարկ, հա։ Դու մաման եթե ջուր լցնի բերի, հա։ Դու։ Այստեղ ամուսիններով եկել ենք նվերների խանութ, վաղը Արամս ծնունդի է հրավիրված, մանկապարտեզի աղջիկներից մեկի ծնունդն է, հրավիրել Արամին ու եկել ենք հիմա նվեր ընտրենք, որ Արամս վաղը իր հետ տանի։ Ավետից օգտվում եմ, որ 10 րոպե ժամանակ ունեմ, Լուսնին պետք է գնամ բերեմ դպրոցից։ Եկեք ցույց տամ, երեկ ինչ գնեցինք։ Ամուսնուս ճաշակն է այս։ Ես անկեղծ այդքան էլ չէի հավանում, այդտեղ լիքը էլի փափուկ խաղալիքներ կային։ Սկիզբում ուրիշ բաներ հավանեինք, հա, զայչիկ էր, բայց հետո փոշմանեց, էս տեսավ, ասեց, էս ավելի փափուկ, ավելի որակով ա, մի խոսքով, էս հավանեց։ Սենց համոզեց, համոզեց, ասեց, չէ, սիրուն ա, որակով ա, լավն ա, ասում ենք, հա, սիրուն ա, որ ես մեքենայի մեջ կդնեմ, ինչ անեմ, վերջում ասում ես, գնեմ դնեմ մեքենայի մեջ, գնա դու ինչ-որ մի բան ընտրի, այդ արդեն ասեց դրսում։ Երբ որ արդեն խանութից դուրս են գալիս, ասում ա, եթե իսկականից չես հավանում, էդ արի էս թող մնա, ես կթողնեմ մեքենայի մեջ իմ համար, քանի որ ինքը ասում եմ շատ-շատ էր հավանես խաղալիքը, այս փափուկ շունիկին, գնանք, ասում ա, քո ճաշակով ինչ-որ մի բան ընտրի, ասեցի, չէ, լավ, հիմա էս ենք ընտրել, թող ոչինչ, ասեցի, լավ, թող հիմա դա էլ մնա, սիրուն ա, բան չունեմ, ասել, ու այնքան նուրբ, փափուկ, շատ լավն ա, բայց որ հոբելյարը աղջիկ ա, դրա համար մի խոսքով այդքան էլ չէի հավանել, ոնց որ աղջիկա չլիներ։ Ես մտածեցի, կարող ա խոսացող լինի, ինչ-որ կամ սխմես ինչ-որ մի տեղից ձեն գա, բայց չէ։ Ուղղակի որ կարողանան մեջի պարունակությունը հանեն ու լվանան։ Այսպես, էս ընտրեցինք։ Ես այնտեղ մի քանի ինչ-որ տարբերակներ էի հավանել, եւ բացի փափուկ խաղալիքի, նաեւ էս հիմիկվա այստեղ գիտենք, աղջիկները շատ սիրում են մանկական իհարկե քսվելիքներ, այնտեղ ինչ-որ նաբոր էի հավանել մի քանի տարբերակով, բայց ինքը չհավանեց, բայց դե վերջում իրար հասկացանք, էս իր կողմից եղավ, այսինքն իր ցանկությամբ եղավ, սա էլ արդեն իմ ցանկությամբ։ Ես դե ասեցի մինչև էդ հավանել է տենց ինչ-որ հավաքածուներ տարբեր ձևերի, բայց դե որ ինքը այդքան էլ կողմ չի տենց բաների, դրա համար ինքը ընտրեց փափուկ խաղալիքը, ես էլ ասեցի դե գնում եմ ես էլ այդ բաժնից ինչ-որ մի բան ընտրեմ, որ համ իմ սրտով լինի, համ քո սրտով, խոսքով մեկ էլ սա գնեցինք, ստվերաներ կա։ Այս բացիկ ընտրեցինք, այստեղ կթողնենք, այստեղ կտանք, դե քանի որ Արամը դեռ բոլոր տառերը չգիտի, միայն իր անունն ա կարում գրի, կթողնենք իր անունը գրի, բայց մի քանի այստեղ մաղթանքներ, ինչ-որ խոսքեր կտանք, Լուսինեն կգրի Արամի կողմից, ու այս սիրուն տոպրակս։ Անկեղծ ասած, Արամի հետ պետք է այսօր անենք, քանի որ ասոն ասեց ուշ ա տուն գալու, ես ու տղես այսօր պետք է մանկապարտեզից հետո գնայինք խանութ ու իրար հետ ընտրենք, բայց որ մի փոքր ասոն շուտ եկավ, այսինքն այն ժամին, որ Ֆեան դեռ մեր խանի, դեռ մոտի Ֆեան բաց էր, այսօր հասցրեցինք, հոգնած էր, բայց դե ասեցի, դե քանի որ եկել ես, արի միասին իրար հետ գնանք, դեռ կես ժամ ժամանակ ունենք էլի խանութը փակվելուն, պես գնացինք ամուսիններով, արագ գնեցինք, եկանք, բայց խանութում երկար մանեկանք, լավ մանեկանք, որովհետև ես ուրիշ բան էի հավանում, ինքը ուրիշ բան էր հավանում, բայց մի կերպ եկանք հայտարարի, ես իմ կողմից ինչ-որ մի բան ընտրեցի, ինքն էլ իմ կողմից։ Ինչ որ է, այս դնենք մյուս կողմ, էլ ասեցի ձեռքերը, նաև մեր փաթեթը ցույց տամ, հենց նոր մեր փաթեթը բերեցին, դրան է անկեղծ սպասում, ասեցի դա գա, վեկալեմ ու նոր արդեն հանգիստ տանից դուրս գամ, որ առաքիչը չգա ու տեսնի դուռը փակ ա։ Էս Spot Master անունն է, մոռացել, Spot Master-ից արդեն պատվիր է Արամի ու Մարկի համար, շուտով երեխաներին պետք է սեզոնը բացվել է, այն որ պետք է երեխաներին արդեն մի քանի գնումներ անենք հագուստի հետ կապված։ Էս ուղղակի չգիտեմ ինչ ա Թովմասն, ուղղակի մտավ սպորտն այստեղ, ուղղակի այդտեղից ինչ-որ մի քանի բան ընտրեց, բայց մնացածը կաշխատենք արդեն իրենց հետ ընտրենք։ Մարտին էլ ենք ուզում, բայց հետո հասկացանք, որ շատ ռիսկային ա, որովհետև հետո հանկարծ եթե ինչ-որ մի փոքր սխմի կամ մեծ լինի, պետք է դրա համար Ռոստով գնանք, դրա համար ասեցի մենակ Արամին պատվիրի, հետո արդեն մեկ ա, այս մի քանի օր պետք է երեխաներին հերթով այսպես տանենք, արդեն հագուստ գնենք, միանգամից հենց տեղում կհագնեն ու կհասկանանք։ Ինչ եմ տենց ասում, որովհետև մի քանի օր առաջ Արամին Озոնից պատվիրեցինք, իր ռազմերը 30-ն ա, բայց ասում էր այդ կոշիկը, որ հիմա Բոթաս ինքը հագնում, ասում եմ, «Մո, սխմում ա էդի», ու արդեն ասեց, «Դե լավ, ուրեմն 30 արդեն քո համար մեծ է»։ 31-ը պատվիրեցինք, գնացինք Озոնում այնտեղ փորձեցինք, պարզվեց շատ մեծ է, դրա համար այն որ չուզեցինք ռիսկի դիմել։ Այս Արամը շատ էր հավանել, դրա համար միանգամից պատվիրեց, բայց ես ասում վեկալել է 30, այնպես որ հիմա գանք տեսնենք Արամը կասի սխմում ա, թե չէ, հասկանանք վերջո այդ երեխու ռազմերը 30 ա, թե արդեն 31-ը։ Արամն ընտրի, Արամի ճաշակն ա։ Սիրուն ա, գա տեսնենք իր հագով ա, թե չէ 30-ը։ Ասեցի միանման հագուստ եմ պատվիրել և Արամին, և Մարտին, ոնց որ իսը, հա։ Տեսնենք, տեսնենք, էս Մարտինն ա։ Ասեց միանման ա պատվիրել, երկուսինն էլ նույն նկարով։ Հեսա կա, ինձ թվում ա կգա։ Իսկ սա էլ արդեն Արամինն ա։ Արամին ինձ թվում ա կարող ա մի փոքր փոքր լինի, բայց գիտեք, բայց ճիշտ ես եմ էլ ռազմերներն ասի, ինձ ասեց, ես եմ նայել ռազմերները ու ասեմ։ Տեսեք, ստեղ Արամի ռազմերը 110-ն ա, բայց ստեղ գրած ա 5 տարեկան, բայց իմ երեխան շուտով լինելու ա 7 տարեկան սեպտեմբերին։ Ոնց հասկանանք այդ ամեն ինչը, բայց 110 Արամի ռազմերը, որովհետև մի փոքր ինձ թվում ա, որ կարա կարճ լինի ներքևի հատվածում։ Լենությամբ ինձ թվում ա նորմալ ա, երկարությամբ կարող ա մի փոքր խնդիր լինի։ Արամը Արամին կհագցնենք։ Իմ աղջիկը դեռ չի զանգի, այդ նշանակում որ զանգը չի տվել դեռ։ Այսպես։ Սա, եթե չեմ սխալվում, Մարկինն ասեց, Մարկին էլ ա վեկալին։ Ես վերջում եմ տեսել, իրանք պատվիրեցին, վերջացրեցին, ուղղակի ինձ վերջում նկարները ցույց տվեց և վերջ, այն որ այդ ընթացքին չեմ մասնակցել, չգիտեմ ինչ էի անում այդ ժամանակ, որ ես իրանց այդ ընթացքին չեմ մասնակցել։ Ես մկրատ ունեի, հա, հեսա։ Շորտիկ և մայկա։ Սիրունը, սիրունը։ Սա էլ էսպես, սա էլ Մարկին։ Ես գնամ, չսպասեմ իմ աղջիկա զանգին, որ հեսա 2 րոպեից զանգ կտա, հեսա ինձ թվում ա իմ աղջիկը կզանգի, ես քիչ-քիչ առաջանամ, մինչև ինքը զանգի։ Քանի որ ժամանակ ունեի 10 րոպե, ասեցի արագ միասին բացենք, տեսնենք ինչ ա, էլ ինձ էլ էր հետաքրքիր, որովհետև էլ եմ ասում, այդ իրանց պատվիրելու գործընթացին չէի մասնակցել։ Մենակ վերջում ինձ նկարները ցույց տվեցին, ու մեկ էլ ես հա, ռազմերներն էի ասում։ Այստեղ ես արագ դուրս գամ, գնամ, չկաս բերեմ, ասեմ, որ տղուս ճանապարհին ծնունդ։ Արի։ Չէ, դու արդեն 15 րոպե խաղում ես։ Ասա խաղն էլ ինչ-որ մի հատ խաղ լինի։ Ուղղակի ձեռ բռնած վազում են էս կողմ, էն կողմ։ Սպասենք լավ ընկերուհուն, թող մաման գա, նոր հետո կգնանք։ Չէ, ստուգում։ Գնացինք։ Мам, так это машина. Ավանդույթը չենք խախտում, հա, Մարկ։ Դե գնացինք, արի, պապին սպասում ա։ Արի։ Հա, գնանք Ой, это паутина. Արամին ղեկավենք։ Դե։ Հեսա քոնենի ապերինն ա։ Այն ապերին են տվել, Արամին հյուրասիրություն են տվել, բողոքում է։ Ինչ ես նայում։ Լուսինեն չի նման, է Լուսինեն, Լուսինեն տունն է։ Գնացինք։ Չէ, հակառակը, սենց։ Մարկն է հագնում Արամի կոշիկները, Մարկին ընդհանրապես սրտով չի հագուստները, ինքն էլ է կոշիկ ուզում։ Մեծ է։ Արի ես քեզ քո շորիկները տամ, դու տեսա՞ր քո շորիկը, նայ, էսի քոնն է։ Չես ուզում։ Мне зато одежду купили. Հա, հեսա, նայ, արի հա տենանք, հա, մի տենանք ոնց է հագուված։ Я на день рождения пойду так. Ուզում ես էդի հագնես։ Մաման դե ջինսն է հանե քո համար, մի եթե ջինսի հետ սիրուն լինի, մար կընկնես։ Էսա բերեմ դե ջինսը մի անգամ ցակի, Ну, тут еще одежда была моя. Չէ, մնացած ապերինն է։ Мама, Ինչ ես անում։ Это убери. Էսա մկրատով կկտրեմ, սպաս տենանք ապերն ինչ է անում։ Տենանք ինչ է ուզում արածն էս երեխեն։ Мама, это... Մի խոսքով Մարկը դժգոհ է, ինքը կոշիկ է ուզում։ Բայց դեռ իսկ չարեցինք իրա կոշիկը, պատվիրենք, նե։ Мне купили. Мне купили, լսում եք։ Мне купили. Да, мне купили. Քոնն է, հա։ Էդ քոնն է։ Հա, քոնն է։ Мама, мне купим папик. Мама, Պապան քեզ է առել։ Հա։ Սիրուն դու։ Мама, я тебя поцелую. Мама. Կեչուպ ա իրես էդ, տղա։ Չես ուզում հիմա էսի հագնենք, տենանք ոնց է Մարկի հագնում, նա ինչ սիրուն է։ Я Ուզում ես։ Это одеться. Այ տենանք ոնց է։ Դե քեզ նայ ստուց, նայ։ Կամերային նայ։ Սիրուն է։ Հա։ Սիրուն է դե։ Կրկին անգամ ողջույն ձեզ։ Այսօր ամսի 19-ն է։ Ոնց որ ասում են, մեկ տարով էլ մեծացանք։ Նոր մի քանի հատ նկարներ է անում։ Այսինքն տորթերիս հետ ու ծաղիկի հետ մի քանի հատ նկարներ է անում։ Հիմա գնամ երեխեքի մոտ, երեխեքը դուսնեմ, գնամ որ չթողնեմ կեղտոտվեն, որովհետև իրանց չեմ լողացնել, որովհետև երեկ եմ լողացրել։ Ինձ ցենց նկարներ արեցի։ Հիմա գնամ երեխեքի մոտ դուրսը, խաղում են, գնամ, չթողնեն, որ ցեխ լինեն։ Ասել եմ ավազի հետ խաղացեք, բայց հանկարծ ջուր չտանեք ու ցեխով չսկսեք խաղալ, ինչ որ բան եք սարքել, դե միսի ինչեր են սարքում։ Մի խոսքով հիմա էս արագ տեղավորեմ, ասեցի նկարեմ, քանի երեխեքը ներքևն են, ադիթից օգտվեմ, մի քանի հատ սենց սիրուն ֆոտոներ ստացանք։ Հիմա սրանք տանեմ դնեմ սառնարանում, այստեղ կեսրայից բերած տորթին մատով միամիտ կպա այս դնյոմը երկու հատ տար լղոզվեց։ Ինչպես երկու հատ տար լղոզեցի։ Չեմ հիշում ինչ, որ ռուսական մուլտֆիլմի մեջ է, սան ասում ինչ որ գալակսիա է ինքը, գալակսիանի ինչ որ խաղալիք է, բայց ես հիշում եմ, որ ինչ որ ռուսական մուլտֆիլմի մեջ եմ տեսել Փիսոյին, ոսկով չեմ հիշում, դա տեղը չեմ բերում, որ մուլտֆիլմի մեջ եմ տեսել։ Գնացինք։ Դու ուտում ես սունկ։ Не хочу. Мама, мама, а Ջանա։ он придёт. Հա, ացինա։ Вот он придёт. Բադերն, բադերն։ Արամիկ։ Իրար հետ են խաղում, հանգիստ։ Արամ, Մայք, ինչ է անում։ Ինչ է անում, սուրդ է։ Мама, Մի խանգարի, արի դու ստե խաղա, Արամ, դու ստե խաղա, ինքը ստե։ Արամ, Մարկ, դու արի ստե, Մարկ, արի դու ստե խաղա։ Արի ստե։ С днем рождения! С днем рождения! С днем рождения! Красиво, да? Всё, փչի, Մարկ։ Ասեմ, որ այս անգամվա ծննդյան տորթը, որ ամուսինս էր գնել, շատ համեղ էր։ Կեսարանից, դե գիտենք, շատ վաղուց հենց ենք այս խմորեղենից փորձել, հավանում ենք, ինքը նույնիսկ պատվիրելուց ասում է, որ մեկից եք ուզում, մենք ասեցինք, որ հենց սրանից ենք ուզում, նույնից էլ պատվիրել էր։ Ամուսնուս գնաց, առաջ անգամ ենք փորձում, շատ-շատ համեղ է, նույնիսկ նկարել եմ, որ հետագայում կլինի նորից իրեն գնել։ Նման է Հայաստանի խմորեղեներին, այսքան տարի ես այստեղ ապրում եմ, տենց համեղ խմորեղեն դեռ չէի կերել, ես միշտ անդադ բողոքում եմ այստեղի տորթերից, բայց սա համով է։ Այնտեղ Արամիկս էր ինձ համար մի փոքր նվեր արել, իսկ սա էլ արդեն կեսարից նվերն է, շրթներկ և օծանելիք, երկուսն էլ ի դեպ անուշ բույր ունեին, նույնիսկ Լուսեն հասցրեց շրթներկից մի քանի անգամ քսի։ Վերջ, սիրելիներս, եկեք այստեղից ձեզ հաջողություն ասեմ, մնացեք լավ, եղեք բարի, միշտ ժպտացեք, կհանդիպենք մյուս վլոգներում, իսկ այստեղ ձեզ թողնում եմ մի փոքր կադրից դուրս հատված։ Չփչեք։ Все готовы, дети. Сейчас будем. Կայնեք, Не надо կայնեք, կայնեք, задувать. կայնեք, կայնեք։ Не надо задувать. А ты это сам? Նայեք, какой շարքյարը։ Еще? Այ քո սրտիկ թուրն։ Մտավ տորթը։ И все. Հեսա տունը պաժառ անգնա։ Стойте, можно, пожалуйста? Նայ, հեսա գշ։ Նայ, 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 պռաց։ Տեսար ինչ լավ է։ Մուզիկա էլ կա հետը։ Մուզիկա էլ կա, մելը։ Սիրուն ա, չի ասել։ Да. Красиво. Ստեր կդնեմ թազա։ Сейчас мы будем вот это вот поджигать. Անջատենք, Ждите вторую թե часть. մնա։ Я просто не буду. Փչեք։ Դե давай, փչեք։ Ասո ընթացքում ֆոտո Փչեք։ Էս Աստված իմ էսի փչեք։ Горит.